Այսօր տեղի կունենա Սևրի հաշտության պայմանագրի և Կիլիկյան Հայաստանի անկախության 100-ամյակին նվիրված գիտաժողովը, որին ելույթով հանդես կգան Հակոբ Չաքրյանը, Ռաֆիկ Օրտոշյանը, Համիկ Սայադյանը, իսկ ավելի ծավալուն թեմային կանդրադառնա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, մինչև ուրեմն մեր նիստի սկսվելը, ես կխնդրեի բոլորս ոտ ընկած մեր պրոֆելոգությամբ հարգել մեր զոհերի հիշատակը։ Շնորհակալություն, նստեք։ Մենք ուրախ ենք ողջունելու ձեզ։ Հիմա այսօր մենք որոշեցինք ուրեմն միավորել երկու գիտաժողովը և դրան գումարվեց նաև մեր բոլորի կողմից շատ սիրված և հարգված Սամվել Կարապետյանի Արևմտյան Հայաստանին նվիրված աշխատանքների ուրեմն ցուցահանդեսը։ Այսօր Արևմտյան Հայաստանի Հանրապետության ուրեմն այստեղ դուք գտնվում եք 4-րդ կառավարությունն է։ Առաջինը, ինչպես գիտենք, ստեղծվել է 1919 թվականին Փարիզում, մայիսի 15-ին, Պողոս Նվարդպաշայի կողմից։ Եվ այսօր 4-րդ ուրեմն կառավարությունը պատիվ ունի սկսելու մեր գիտաժողովը։ Խոսքը փոխանցեմ պատմական գիտություններով տեկնածու Հակոբ Չաքրյանին, ով կներկայացնե Սևրի սինդրոմ և անոր առաջացումն ու թուրքական ընկալումը։ Հայկական հարցը 1878 թվականի Բեռլինի կոնգրեսում մտավ Եվրոպական մեծ դերությունների օրակարգ։ Նրանք, սակայն, հարցին լուծում գտնելու փոխարեն նախընտրեցին անընդմեջ շահարկել։ Առաջնամաշխարհային պատերազմը հստակ սահմանագիծ անցկացրեց Օսմանյան կայսրությունում հայկական հարցի միջազգային շահարկման և դրա լուծման հնարավորությունների միջև։ Երիտուրքը, օգտվելով պատերազմական իրավիճակից, ցեղասպանության ենթարկեցին արևմտահայերին անկախ ողբերգական հետևանքներից արևմտահայության բնաջնջումը, այդ թվում նաև պատմական հայրենիքում, չհանգեցրեց հայկական հարցի ամբողջական սպառմանը, այլ փոխադրեց որակական նոր հարթություն։ Այսպիսով հարցը բոլոր շահարգումներով հանդերձ պահպանեց իր տեղն ու դերը Եվրոպական մեծ դերությունների քաղաքական ծրագրում։ Դրա վկայությունը Սևրի պայմանագիրն ու Քեմալական Թուրքիայում հայկական ազգային օջախը ստեղծելու մեծ դերությունների նախաձեռնություններ, որը նրանք հանդես են բերել Լոզանի կոնֆերանսի 1922 թվականի դեկտեմբերի 12-ին իսկ Հայկական ազգային օջախի նախաձեռնությունը արժանացավ այդ նույն ճակատագրին, ինչ Սևրի պայմանագրով Մեծ Հայաստան գերտելու նախաձեռնություններ։ Դրա ձախողումը հայկական հարցի միջազգային շահարկման դրամաբանական վախճանն էր Լոզանում։ Քանի որ Մեծ Եղեռնը արդեն իրողություն էր դարձել, ուստի դրանով փոխվեց հարցի ավանդական ընկալումը մեծ դերությունների օրակարգում հայկական հարցին աստիճանաբար փոխարինեց հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը։ Իսկ Սևրում մատնանշված Արևմտահայաստանին հայկական ազգային օջախը և փոխարինման սկիզբը դրվեց հենց Լոզանում։ 1923 թվականի հուլիսի 24-ին ստորագրված Լոզանի պայմանագիրը իրավական հիմք հաղորդեց ազգային պատերազմներում Քեմալականների հաղթանակին։ Մեծ դերությունները առանց մեծ դժգամությամբ համագերպեցին հաղթանակի փաստի հետ, ճանաչելով Քեմալականների թուրքական այսպես կոչված ազգային պետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունն ու անկախությունը։ Դրանով ազատ անկախ Հայաստանը ստեղծելու բացարիք առիթը հանգարց վերածվեց բացարձակ հիասթափության։ Այսպիսով մեծ դերությունները հերթական անգամ ոտնատակ արեցին մի ժողովրդի իղծերը, որը պարբերաբար կրկնվող
Զանգվածային գոտորածների Համիդյան Արյունալի ջարդերի եւ ցեղասպանության հետևանքով արդեն արյունակամ էր եղել։ Լոզանում մեծ դերությունները օրինականացրին նաեւ հայերի նկատմամբ քեմալականների թշնամական վարքագիծը, դրանով օրինականացվեցին հայ բնակչության դեմ քեմալական զորքերի արևելյան եւ արևմտյան Հայաստանում Կիլիկիայում իրագործած զանգվածային ջարդերը։ Օրինականացման առումով Լոզանին լրացրել էին 1920 թվականի դեկտեմբեր 2-ի Ալեքսանդրապոլի եւ 1921-ի հոկտեմբերի 13-ի Կարսի պայմանագրերը։ Այն տարբերությամբ, որ Ալեքսանդրապոլում դաշնակցական կառավարությունը 9-րդ հոդվածով անվավեր էր ճանաչել Սևրի պայմանագիրը, ապա Կարսում Սևրի հետ չեղյալ համարվեց նաև Ալեքսանդրապոլինը։ Ավելին, ի տարբերություն Կարսի պայմանագրի, որը 15-րդ հոդվածով ներում էր շնորհում Կովկասյան ռազմաճակատում կատարված սպանությունների եւ հանցանքների համար, ապա Լոզանի պայմանագիրը մեղավոր ճանաչեց նրանց, ովքեր այլ մեղք, քան ցեղասպանությունից հրաշքով փրկվելն էր, չէին գործել։ Լոզանում Ներման հրճագարդերի նախագծի առաջին հոդվածով, որը հաստատվեց 1923 թվականի հուլիսի 24-ին պայմանագրի ստորագրման օրը, կոնֆերանսի ենթահանձնաժողովը հնարավոր չհամարեց քննարկել Թուրքիայից հեռացած որոշ անձանց, մասնավորապես հայերին, ներման ուժով իրենց երկիրը վերադառնալու իրավունք շնորհելու հարցը։ Փոխարենը քննարկման դրվեց տեղանության եւ կոտորածների գործով մեղադրյալների հարցը։ Հատկանշական է, որ Լոզանի կոնֆերանսը ոչ միայն ներում շնորհեց մեղադրյալներին, այլև դուրս տալով թուրքական նկարտումներին ներումը տարածեց 1914 թվականի օգոստոսի 1-ից մինչև 1922 թվականի նոյեմբերի 20-ը իրագործած հանցագործությունների վրա։ Դերևս դրանով է պաստորեն արդարացվեց հայերին իսպար բնաջնջելու, ինչպես իտալական, այնպես քեմալական ջարդարարների հանցագործությունը։ Կոնֆերանսի ռազմատարածքային հանձնաժողովը 1922 թվականի դեկտեմբերի 13-ի նիստում մերժեց եվրոպական պետությունների թուրքական պետության կազմում հայկական ազգային օջախ ստեղծելու առաջարկը, որին բուրըն հակազդեցությամբ արձագանքել էր թուրքական պատվիրակությունը։ Իսկ պատվիրակության ղեկավար Իսմետ Փաշան հայտարարել, Թուրքիայի բաղադրիչ մասը կազմող տարածքի զիջումը եւ նրա վրա հայկական օջախ ստեղծելը կլիներ Թուրքիայի մասնատման մի նոր փորձ։ Ոգևորված Կարսի եւ Լոզանի պայմանագրերի ընձեռած հնարավորություններից, քեմալականները հայկական հարցը համարեցին իսպար փակված, այնպես որ Մուստաֆա Քեմալը, Նադեր Աթաթուրք ազգանունը չերը ստացավ 1934-ին, պիտի հայտարարեր հայկական հարց կոչվող, բայց կարգավորումն ամբողջովին մեծ դերությունների շահերով պայմանավորվող խնդիրը Կարսի պայմանագրով գտել է իր ամենաճիշտ լուծումը, իսկ Սևրի պայմանագիրը նա համարեց վերջնականապես տապալված։ Սակայն հանգարց Լոզանում պայմանագրի ստորագրումից ամիջապես հետո Լորդ Քերզոնը, Իսմետ Փաշային, որ թուրքական պատվիրակության ղեկավարն էր, ասաց, չգարձեք, թե Սևրը աղպաման ենք նետել, վաղը երբ Զնգաչոք կգա օգնություն խնդրը, ես ձեզ մեկ առ մեկ կներկայացնեմ այն բոլոր խնդիրները, ինչ այսօր մերժել եք։ Մեծ Բրիտանիա արտգործնախարարի այս խոսքերը նախազգուշական ազդակ են հանդիսանում Լոզանից մի քանի ամիս հետո 1923 թվականի հոկտեմբերի 29-ին հրճակված Թուրքիայի Հանրապետության ղեկավարների համար։ Երկրում հանրապետական կարգերը
հաստատման տասնամյակը դեռ չլրացած, ահա ամերիկյան Մետրո Գոլդվին Մեյեր կինոընկերությունը Ֆրանց Վերֆելից գնում է Մուսալերան 40 օրը վեբի էկրանավորման իրավունքը։ Այդ ընթացքում վեբը հրատարակվում է ԱՄՆ-ում եւ երկու շաբաթնա մեջ վաճառում 35,000 օրինակ, ինչը շփոթմունք է առաջ բերում Թուրքիայում։ Դեռ 36-ին կինոընկերությունը հրաժարվում է վեբի էկրանավորման աշխատանքներից, սակայն այս ամենից հետո թուրքական կողմը ավելի կասկածամիտ միջազգային հանրության հանդեպ, զգուշանալով, որ փոքր ինտուլացման դեպքում հաշիվ են պահանջելու իրենից։ Դրանից խուսափելու ամենաարդյունավետ միջոցը դեռևս հայկական հարցը հայոց ցեղասպանության հետ մոռացության տալն էր։ Մինչ Թուրքիան ձեռնամուխ էր լինում համապատասխան աշխատանքների իրականացմանը, հանգարց 45-ին ԽՍՀՄ-ը չեղյալ է հայտարարում 1925 թվի խորհրդատուրքական դաշնագիրը։ Իսկ նույն թվի մարտի 19-ին իդեմս արդաքին գործերի ժողով կոմիսար Մոլոտովի թուրքական կառավարությունը առաջարկում է ստորագրել հետպատերազմյան իրավիճակի ոգուն համապատասխան նոր պայմանագիր։ Մոլոտովը միաժամանակ պահանջում է լուծել նեղուցների հարցը եւ հայկական ԽՍՀՄ-ին վերադարձնել Կարսնու Արդահանի մարզերը։ Դեպի ԱՄՆ եւ ԱՄԳ-ի ճնշման դակ ԽՍՀՄ-ը տեղի է տալիս, սակայն թուրքական իշխանությունները մեկ անգամ եւս համոզվում են, որ Ռոզանով Սևրը չի տապալված։ Հայոց ցեղասպանության ճանաչման միջազգային նախաձեռնությունները ի հայտ բերեցին հայկական հարցը փակված համարելու Անկարայի դիրքորոշման սնանգությունը։ Այսպիսով, իբրև մասնատման մտավախության դրսևորում, թուրքական քաղաքական շրջանակներում ընդգծվեց Սևրի սինդրոմի տարաբանքը, իսկ թուրք հասարակության մեջ սևրոֆոբիան, որոնք հետ ցեդը ամրագրվեցին երկրի օրակարգում եւ սկսեցին ներազդել Թուրքիայի ներքաղաքական կյանքի ու արտաքին հարաբերությունների վրա։ Մտավախության ուժգնությունը կանխորոշեց ցեղասպանության ճանաչման գործընթացի ծավալման ընթացքը, ինչպես Սևրի սինդրոմն ու համանուն ֆոբիան կանխորոշել են դավադրության թուրքական գեղց դեսության առաջնահերթությունը։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը Թուրքիայում դիտվում է իբրև խարդավանքի եւ դավադրության դրսեւորում թուրք ազգիդեմ։ Սակայն, չկարողանալով կասեցնել դրա ծավալումը գործընթացի, այսինքն նա այլ չի գտնում կայլ կան ագրեսիվ բնույթ հաղորդել ժխտողականությանը, ակամա նպաստելով, որ միջազգային շրջանակները ցեղասպանության ճանաչման հարցը քննարկելիս Թուրքիային հորդորեն ճանաչել նաև Սևրի պայմանագրը։ Անկախ իրադեսության հանգամանքից այս հորդորներով ակամա հաստատվում է ցեղասպանության հարցի փոխ համակապակցվածությունը Սևրի հետ։ Այսինքն, որքան ծավալվում է հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը, այնքան ավելի ագրեսիվ բնույթ է ստանում թուրքական ժխտողականությունը, ինչը հանգեցնում է Թուրքիայի կողմից Սևրի ճանաչման կամ թուրքական պետության մասնակցման քննարկումների աշխուժացմանը Եվրոպայում եւ ԱՄՆ-ում։ Մասնատման առումով հատկանշականը թերևս ԱՄՆ-ի անվտանգության գծով խորհրդական Կոնդոլիզա Ռայսի հետագա պետքարտուղարը Վաշինգտոն Փոստում 2003 թվականի օգոստոսի 7-ին հրապարակած հոդվածն է, որտեղ նա տարածաշրջանային 22 պետության սահմանների ձևափոխման մասին էր գրել, ընդգծելով, որ մասնատմանը ենթակա է նաև Թուրքիա։ Նա այդ կարծիքը 2006-ին տարածաշրջան կատարած շրջայցի ժամանակ Երուսաղեմում հուլիսի 4-ին արդեն պետքարտուղարի կարգավիճակով կրկնել էր Երուսաղեմում։ Մինչ այդ հունիսին
Անգլիական Armed Forces Journal-ը, անգլերեն դա ես մի քիչ վատ եմ գարտում, հրապարակել էր ամերիկացի պաշտոնաթող գնդաբեդ Ralph Peters-ի տարածաշրջանի մեծ մերձավոր արվեստ ծրագրին համապատասխան ձևափոխված քարտեզը։ Տարածաշրջանի քաղաքական քարտեզը ձևափոխելու հարցում արևմուտքը առաջնահերթությունը տալիս է քրդական հարցին։ Սակայն չպետք է մոռանալ Եվրոմիություն Թուրքիա միջխորհրդարանական հանձնաժողովի 2005 թվականի փետրվարի 24-ին նիստի մասին, որտեղ ֆրանսիացի խորհրդարանական Ժակ Դյուբոնը պահանջել էր, որ Թուրքիան հայոց ցեղասպանության հետ ճանաչի նաև Սևրի պայմանագիրը։ Նրա պահանջն էլ հատկանշական պիտի համարվի ցեղասպանության և Սևրի հարցերի փոխ կապակցվածության առումով։ Համենայն դեպս ցեղասպանության ճանաչման գործընթացի ծավալումը թափ է ստացել 2000 թվականից։ Դրա նախադրյալները, սակայն, ստեղծվել էին դեռևս 60-ական թվականներին։ Այդ առումով կարևոր նշանակություն են ունեցել 1965 թվականի ապրիլի 24-ին մեծ եղեռնի 50-րդ տարելիցին զոհերի հիշատակի ոգեգոճման արդիվ Երևանում կազմակերպված հուժգու ցույցերը պահանջադրության կարգախոսներով և 100 հազարավոր մարդկանց մասնակցություն այդ ցույցերին։ Նույն օրը Մոսկվայի մի քանի 100 հայ ուսանող գրավել էին Թուրքիայի դեսպանատունն ու իջեցրել թուրքական դրոշը, ինչը երևանյան ցույցերի հետ աննախադեպ երևույթ էր խսումում և չէր կարող չանհանգստացնել թուրքական քաղաքական շրջանակներին։ Հազիվ էին հանդարտվում այդ շրջանակների երևանյան ցույցերի հետևանքով բորբոքված կրքերը, ահա 70-ականներին ասպարեզը իջնում Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակասալան։ Դեպի 1983 թվականի Օրլիի արեղծվածային միջադեպից, ապա նաև Հակոբ Հակոբյանի «Չարանենք» սպանությունից հետո դադարեց ասալայի գործունեությունը, սակայն կազմակերպությունը հասել էր իր նպատակին, մտցնելով ցեղասպանության հարցը միջազգային հանրության, նաև Թուրքիայի օրակարգը։ Ըստ երևույթին, ասալայի գործունեության պիտի պայմանավորել 80-ականներին ապրիլի 24-ը մեծ եղեռնի զոհերի հիշատակման օր հռչակելու այն երկրների որոշումներն ու նրանց խորհրդարաններում ցեղասպանության բանաձևերի ընդունումը, որոնցում կան հայկական գաղտօջախներ։ Ինչպես գրում է առաջադեմ թուրք հեղինակ Այշե Հյուրը, այս ամենը անգին էր խցկել Թուրքիային, իսկ Հայաստանի անկախացումը վերջինի համար ստացել էր վերակենդանացման նշանակության այն պատմության, որին նա տարիներ շարունակ ձգտել է խնամքով թաղել գերեզմանոցում։ Դա Թուրքիային չի հաջողվել, ընդհակառակը Սևրը հետզհետե միջազգային արձագանք է գտնում։ Զուգահեռ դրան քննարկվում են Թուրքիայի մասնակցման խնդիրները պայմանավորված տարածաշրջանային մեծ մերձավոր արևելքի կամ Սիրիայի հյուսում նախատեսվող ամերիկյան քրդական ծրագրերի հետ։ Որպես հետևանք այս ամենի, թուրքական իշխանությունները ավելի ու ավելի են մխրճում Սևրի սինդրոմի մեջ, ահագնանում է թուրք հասարակության սևրոֆոբիայից բխող մտավախությունը։ Սևրի սինդրոմը Թուրքիայի քաղաքական շրջանակներում տարածված այն համոզմունքն է, ըստ որի արտաքին ուժերը, որոնցից հոժար համագործակցում են ներքին ուժերը, նպատակամղված ձգտում են թուլացնել և մասնակցել թուրքական պետության։ Արտաքին ուժերի մեջ առանձնանում է արևմուտքը, իսկ ներքին ուժերի մեջ հիմա արդեն քրդերը, քանի որ սկսած 20-ականներից երկրում իշխանությունների հալածանքների պատճառով հետևողականորեն նվազել է հայ, հատկապես հույն բնակչության թիվը։ Սևրոֆոբիան էլ թուրք հասարակությանը իշխանությունների ներշնչած այն մտավախությունն է, թե կան ուժեր,
որոնք շարունակաբար աշխատում են ոչնչացնել թուրքերին, ուստի թուրքական պետությունը պետք է պաշտպանել վերահսկվանքից։ Այսինքն կարոշչական բնույթը բան։ Սինդրոմն ու համանուն ֆոբիան առաջացել են դեռևս 20-ական թվականներին Սևրի պայմանագրի ստորագրումից հետո։ Մոտեցումները դրան միանշանակ չեն Թուրքիայում։ Որոշ ընդհանուրներ, ինչպիսիք են, ասենք, Մուրադ Բարդակչին և Իլտար Թուրքմենը, ըստ մեկը եղել է նախկին արտգործ նախարարներից է, սինդրոմը համարում են անհետետություն, պատճառաբանելով, թե Օսմանյան Միջլիսը չի հաստատել Սևրի պայմանագիրը, ավելին իրենք Լոզանում դապատրել և գցել են աղբաման։ Մյուսներն էլ չհակադրվելով հանդերձ նախորդներին, այնուամենայնիվ զգուշանում են։ Օրինակ, Բյուլենդ Աթալայի գրում է Սևրի սինդրոմից ձերբազատվելու անհրաժեշտության մասին, բայց եվ այնպես ընդգծում, որ չպետք է մոռանալ, թե ինչ պայմաններում ենք ստորագրել Սևրը։ Նրան հավելում է Սոներ Դողանը։ Այս անունները ինչ եմ նշում, եթե գրավորդամ, ես հղումն է գտամ, որ հետո ման չկամ է։ Նրան հավելում է Սոներ Դողանը, որքան էլ Լոզանի պայմանագրով ճշտվեն Թուրքիայի սահմանները, այնուամենայնիվ պահպանվել է հարավային սահմաններում անորոշությունը, այսինքն Սիրիայի Իրաքի սահմանի մասին։ Դա ենթադրում ասենք քրդական հարցի ամերիկյան նախաձեռնությամբ լուծում։ Այդ առումով ուշագրավ է Օղուլթունայի հետևությունը։ Սևրի սինդրոմը, ասում են, ինքնիստիկյան չի առաջացել։ Հետևաբար հրաժարվելով բուժումից ախտանշի մերժելը կհանգեցնի շատ ավելի ծանր հետևանքների։ Ի վերջո սկսած ամենաչնչին ֆրանսիական թերթից, վերջացրած ԱՄՆ-ի կոնգրեսի ամենաազդեցիկ սենատորով, բոլորը միաձայն նշում են, որ Լոզանի պայմանագիրը, բացի Անկարայից, դավաճանություն էր մնացած բոլորի հանդեպ, հետևաբար պետք է վերանայվի։ Սևրի պայմանաբարակայում խնդիրը սակայն սոսկ թուրք հեղինակների կարծիքը չէ, այլ Ռեջեփ Թայիփ Էրդողանի 2018 թվականի փետրվարի 6-ի հայտարարությունը, որտեղ Թուրքիայի նախագահը նկատի առնելով Օսմանյան գայստությանը, ասել է. «Խապեյությամբ, խարդախանքով և առարարությամբ մեր աչքի առջև ուղղակի թալանեցին 5 միլիոն քառակուսի կիլոմետր մակերես ունեցող մեր հայրենիքը. Մեզ ընդամենը մնաց 780,000 քառակուսի կիլոմետր. Ինչպես երևում է, ոմանք գտնում են, որ մենք դրան էլ արժանի չենք»։ Էրդողանի խոսքերը Սևրի սինդրոմից ձերբազատվելու հարցում Թուրքիայի անկարողության յուրահատուկ խոստովանությունն է։ Մնում է, որ հայկական կողմը փորձի միջազգային օրենք ճանաչված հայոց ցեղասպանության հարցի տեղը միջազգայնացնել ցեղասպանության հետևանքների վերացման հարցը, դրա համար հետ ձեզ նվաստավոր եմ դառնում միջազգային պայմանները։ Շնորհակալություն շատ ուտանալու։